Երեք դերասան Ներսես Ավետիսյանը նշում էր իր ծննդյան օրը։ Դերասանուհի Անի Խաչիկյանը, ով շատ ջերմ հարաբերություններ ունի Ներսեսի հետ, Instagram-ի ռեջիստրոյի հատվածում նրա լուսանկարներ ապարակել եւ գրառում կատարել։ Կյանք, այսօր այն օրն է, որ հեռախոսիս մեջ ինչքան ֆոտո ու վիդեո ունեմ քո մասնակցությամբ սթորի եմ անելու, գրել էր Անին։ Հավելենք, որ Ներսես Ավետիսյանը հայ հեռուստադիտողների հայտնի դարձավ Պատվի, Համար եւ Անատոլիական պատմություն սերիալներով։ Վերջին շրջանում Ներսեսը բավականին լայն ճանաչում ձեռք բերեց Երջանկության մեխանիկա հեռուսասերիալում կերտած իր կերպարով։ Դերասանը նաև հանդես է գալիս որպես հաղորդավար Ներսարի հեռուստաշոույում։ Ներսես Ավետիսյանը ամուսնացած է, նրա կինը Լիլիթ Յունի Ղազարյանը լուսանկարիչ է։